Varius and Casum Serial Statoner, Bolonans, or Kerhens Messet, Setsin, Yevihake, Kartrov, Setsin, and Zora. I saw one made Kartzer, I spent around Valutuna, Povets and Gerson and Kerwin, Arabotan, Berelov, Talovins, Confet, Snorakalutuna Masunaran, Yev Snorakalutun, Zenet Rutan Hamar, or Roros to make Patsenia Ket. Varius. I Snorakalutan Hamar, yes, Amen, Patsenia, Kes, Confet, Hurasiel of the Seven. Assets. Assets, yes, yes, I grant sets. Grants. Բարի լույս ու ջերմ ողջույններ բոլորներին։ Օրը սկսեք ժպիտով, քաղցր տրամադրությամբ ու բարձր տրամադրությամբ, հավատալով, որ ամբողջ օրն անցնելու է հենց լավ ինքնազգացողության բարեկամներ։ Հերթական աշխատանքային օրը բացվեց բացսենյակում, բոլորիդ մաղթում ենք, որ բացսենյակը փորձի և կարողանա իսկապես մեր միջոցով, մենք էլ կարողանանք իհարկե ձեր ներկայությամբ ձեզ փոխանցել միմիայն դրականը, միմիայն լավ տրամադրությունը, և այսօր ևս խոստանում ենք, որ չեք հոգնի առաջիկա մի քանի ժամվա ընթացքում, և կունենաք իհարկե բարձր տրամադրությունը, և կլսեք միմիայն հաճելի ու հետաքրքիր ինֆորմացիա, տեղեկատվություն, երաշտություն և այն ամենը, ինչը որ առաջարկում է Ֆորտունա մարզայինը։ Ես ուզում եմ ջերմորեն ողջունել լայ բոլորն անց, ովքեր մեզ դիտում են ոչ միայն հեռուստաէկրանների մոտ, այլ նաև աշխարհի ցանկացած կետում, նաև Հայաստանի ցանկացած անկյունում 3w.fortunatv.am մեր online հարթակից, և նաև մեր հաղորդումները կարող եք հետևել YouTube-ի մեր տիտուն Fortuna Mag TV։ Շնորհակալություն բոլորն անց, ովքեր դիտում են Fortuna Loro Marzain հեռուստաընկերություն, և այս պահին էլ բացենյակում են։ Այո։ Եվ հարգելի բարեկամներ, այսօրվա մեր թեման հիմնականում ելնելու առողջապահությունը, խոսելու ենք առողջ ապրելակերպի, ուտելիքների, նաև ինչ ուտելիքներ կարելի է օգտագործել, մի խոսքով ամեն ինչը կապելու ենք մեր օրգանիզմի հետ, տեսնենք թե ինչ կարող ենք, ինչպես կարող ենք անել, ինչով կարող ենք ձեզ օգնել, որպեսզի դուք էլ ավելի լավ լինեք, և հատկապես քանի որ արդեն նաև սեզոնային այսպես մրգերի շրջանն է գալիս, թե ինչ օգտագործել, որպեսզի էլ ավելի լավ լինել։ Եվ առաջինը սկսենք նրանից, թե ինչպես ենք մենք արթնանում և արթնանալը կամ շատ քնելը կամ քիչ քնելը ինչ ազդեցություն կարող են թողնել մեր օրգանիզմի վրա։ Մասնագետների կարծիքով բոլոր նրանք, ովքեր առավոտյան վաղ են արթնանում, նրանք ավելի առողջ ու երկար կարող են ապրել, քան ի տարբերություն բոլոր նրանց, ովքեր ավելի շատ սիրում են քնել, դժվարությամբ են արթնանում։ Ավելի շուտ արթնացող մարդիկ սովորաբար առանձնանում են իրենց լավ կազմվածքով, նրանք ավելի երջանիկ են և ավելի քիչ առողջական խնդիրներ ունեն բժիշկների կարծիքն այսպիսին է։ Ինչը չի կարելի ասել բոլոր նրանց, ովքեր սպասում են, թե երբ զարթուցիչը կզնգա կամ էլ զարթուցիչը երբ կանջատեն ու կշոնակեն նորից քնել։ Գիտնականները հայտարարում են, որ նաև շուտ արթնանում ավելի արագ է տնային գործերն ավարտին մոտեցնում, երեխաների հոգսերն ավելի արագ է լուծում և օրվա ընթացքում խիղճն ավելի հանգիստ է լինում։ Իսկ ուշարտնացողների մոտ հարգելի բարեկամներ կարող են կղճախ ընկալվել, տարապել ստրեսից և ավելորդ քաշից նույնիսկ։ Այս եզրակացության են եկել նորից գիտնականները, մոտավորապես անցկացրել են հարցում 1068 մարդու, օնլայն այսպես հարթակում կատարել են սոցհարցում, և նրանց հարցնում են, թե ինչքանով են նրանք երջանիկ, թե ինչքան հաճախ են անհանգստանում որևէ բանի համար, գիտնականները հետաքրքրում են նաև հարցվողների ֆիզիկական վիճակը, քնի և սննդի ռեժիմը։ Պարզվեց, որ հարցվողներից բարեկամներ բոլոր նրանք, ովքեր շուտ են արթնանում, ժամը 7-ին արդեն ոտքի վրա են լինում, իսկ ահա երկար քնողները սպասում են 8:45-ին, երբ զարթուցիչը կզնգա։ Ինչ վաբերում է հանգստյան օրերին, երկու խմբերն էլ սիրում են ավելի երկար քնել, բայց շուտ արթնացողները 7:47-ին արդեն իսկ ոտքի վրա են լինում, իսկ մյուսները քնում են մինչև 10:00։ Սա միջին տևողության մասն է խոսքը գնում բարեկամներ։ Հավաքված տեղեկությունը վերլուծվել է և ցույց է տրվել, որ առաջին խմբի մոտուցանիչները բավականին դրական են եղել, ի տարբերություն երկրորդ խմբի։ Եվ հարգելի բարեկամներ, պրոֆեսոր Յորգ Հոբերգի խոսքերով արտույտներն ավելի հեշտ են արագ ռեժիմին սովորում, քան ոչ արագ բուերը, այո, դա իհարկե սա այլաբանորեն է ասված, հարգելի բարեկամներ, արդյունքում նրանք, ովքեր ավելի քիչ են խնդիրներ ունեն քաշի և առողջության հետ, ովքեր շատ ավելի քիչ են քնում, քան նրանք, ովքեր շատ ավելի երկար են քնում, իսկ նաև հետաքրքիր մի բան են այսպես առաջ բերել, նրանք, ովքեր առավոտյան նախաճաշի ժամանակ նայում են հեռուստացույց, նրանք հիմնականում չեն ուզում ուտել, և քանի որ նրանք հեռուստացույց նայում են ավելի շատ երեկոյան և երեկոյան ժամերին, չգիտես ինչու այսպես միանգամից ավելի շատ են ուտում հենց երեկոյան ժամերին, պարզապես եթե կա խնդիր նաև նախաճաշի հետ կապված, մի միացրեք հեռուստացույցը կամ պարզապես այսպես ստիպված դրեք ձեր դիմաց, որպեսզի նաև ուտեք, որովհետև նախաճաշը լավ օրվա գրավականներից մեկը։ Այսքանն էլ առավոտյան քնի հետ կապված, թե ինչքան պետք է քնել կամ երկար պետք է քնել առավոտը, թե պարզապես նորմալ ապահովելու համար, շարժվենք առաջ, տեսնենք գեղեցիկ երաժշտական տեսահոլովակ, որից հետո նորից կլինենք բացենեկի տաղավարում և կասենք բարի լույս։ Բարի լույս։
Բարեկամներ, ամենահետաքրքիր լուսաբացը թող լինի այսօր ձեր կյանքում ամենաուրախ օրը եւ ամենաամառային դրամատրությունը։ Անկախ եղանակից, թե օրվա մեջ այն որքանով կփոխվի, ավելի շատ արև կլինի, անձրև կլինի, կարկուտ կլինի, թե կայծակ գտեք լավագույնը եւ հիշեք, որ բնությունը չունի վատ եղանակ։ Եվ մի ճնշեք եղանակով նաեւ ձեր առողջությունը, շատ հաճախ մարդիկ ընկնում են դեպրեսիոն իրավիճակների մեջ եւ առողջությունը տուժում են, նյարդային համակարգը տուժում է, ինչ է թե դրսում անձրև է գալիս։ Ու ասել, որ անձրևը վատ երևույթ է։ Դե երբեմն շատ որ անցնում է չափը, մի քիչ տհաճ է լինում, բայց այնուամենայնիվ չի կարելի դրանից ընկնել դեպրեսիոն երևույթների մեջ եւ պետք էլ չէ առողջությունը տուժելու համար։ Բարեկամներ, խոսում ենք դարձյալ առողջության մասին, այս դեպքում արդեն սննդակարգով, թե առողջ սրտին եւ առհասարակ առողջությանը ինչն է նպաստում։ Պարզվում է, որ ի ֆակտից մահացող մարդկանց 20%-ը նույնիսկ չեն կասկածել, որ իրենք հիվանդ են, սակայն սիրտը պահվում է, իհարկե պահպանում է տնային պայմաններում այն պարագայում, երբ նրանք օգտագործում են մի քանի տեսականի։ Եվ հիմա կխոսենք, թե ինչ սննդակարգի տեսականու մասին է խոսքը գնում, եւ առաջին հորիզոնականում կաթն է։ Այն որ կաթը շատ օգտակար է, իհարկե շատ-շատերը գիտեն, բայց այն որ կարող է կանխել ինֆարկտը եւ շատ քչերը կարող են սրա մասին իմանալ։ Բրիտանացի բժիշկների հետազոտությունը 3 անգամ կաթնամթերք օգտագործող մարդկանց արյան ճնշման ցածր եւ բարձր լինելու մասին էր խոսում, եւ ասում է, որ բոլոր նրանք, ովքեր օգտագործում են կաթ, նրանց արյան ճնշումը նորմային վրա է լինում մշտապես եւ չի բարձրանում։ Բարձր ճնշումը վնասում է անոթներին եւ կարող է դառնալ իհարկե ինֆարկտի կամ սրտի կաթվածի պատճառ։ Օրվա ընթացքում հարկավոր է ուտել ցածր յուղայնությամբ յոգուրտներ, կաթնաշոր, պանիր եւ խմել 1 բաժակ կաթ։ Ես դու մենորություն չեմ ասի, արգելի բարեկամներ, եթե մենք զբաղվենք օրվա մեջ, հատկապես առավոտյան ժամերին, արտանանալուն հետ մեկտեղ նաև զբաղվենք մի փոքր մանրամարզությամբ, եւ թեթևաճությունները նույնպես օգնում են, որպեսզի կարգավորի արյան ճնշումը եւ իհարկե նաեւ մարզել սրտի մկանները, եւ ամենալավը ձգումներն են շնչառական վարժությունները եւ նույնիսկ յոգան։ Այո, պետք է գնալ յոգա երևի, թե որպեսի ինֆակտի հետ կապված երբևէ չհանդիպես նրան մոտիկից։ Հարգելի բարեկամներ, ինֆարկտը կանխարգելելու լավագույն տարբերակներից մեկն էլ ճարպոտ ձուկն է, որքան էլ որ զարմանալի է եւ որքան էլ որ մտածում եք կարող է այդ ճարպը վնասել ձեր սրտին, չկա նման բան։ Շաբաթական 2 անգամ ճարպոտ ձուկ ուտելու դեպքում ձեր սիրտը ավելի առողջ կարող է լինել, քան անգամ կարող եք պատկերացնել։ Եվ իհարկե նաև պետք է ապավինենք հյութերին եւ ճիշտ հյութերին, որովհետեւ կան շատ գազավորված ըմպելիքներ, որոնք շատ վատ են անդրադառնում ձեզ վրա, իսկ այն նրան հյութը ամրացնում է անոթները եւ նույնիսկ օգնում է դրանց վերականգնումը, ազատում է խոլեստերինից, օգտագործում ենք նրան հյութ։ Այո, այն որ աղ կարող է գիրացնել, այն որ կարող է սրտի կաթվածի հասցնել, մի քիչ դժվար է պատկերացնել, բայց ասում է, որ աղը հենց սպիտակ հիվանդություն է կոչվում, ոչ միայն շաքարավազ, այլ նաև աղը։ Եվ պետք է կերակուրներում չչարաշահեք աղը, եւ պետք է այն փոխարինել ուղղակի սոյայի սոուսով, բարեկամներ, որն ավելի նպաստավոր է օրգանիզմի համար, որն ավելի առողջ կպահի ձեր սիրտը եւ ձեզ կազատի սրտի կաթվածի հավանականությունից։ Այնպես որ վնասակարի երևույթների շարքից բացառում ենք աղի ուտեստները եւս։ Հաճախ ծիծաղելը նույնպես նպաստում է սրտի այսպես շրջանառության, սրտի աշխատանքի լավացմանը եւ արյան շրջանառության կարգավորմանը։ Ասում են, որ կատակերգություն դիտելուց մարդու շրջանառությունը, արյան շրջանառությունը ավելի լավ է կատարվում, քան եթե մենք տեսնում ենք դրամատիկ կամ այսպես մելոդրամատիկ ներկայացումներ կամ ֆիլմեր, եւ բժիշկները խորհուրդ են տալիս օրվա ընթացքում մոտավորապես ծիծաղել 10-ից 15 րոպե։ Եթե 5 ժամից պակաս է ձեր քունը, ուրեմն այս դեպքում ոչ առողջ սիրտ կարող եք ունենալ։ Մինիմում պետք է 8 ժամ լինի, որովհետև այս պարագայում արդեն սիրտն ավելի հանգիստ է լինում, նյարդային համակարգն ավելի հանգիստ, ու դուք ներքուստ ավելի խաղաղ։ Ինչ պարագայում էլ արդեն ձեր սիրտը ավելի հանգիստ է աշխատում եւ ձեզ էլ զերծ է պահում ինֆարկտի հավանականությունից։ Հանդես որ քնեք գոնե 8 ժամորական։ Եվ շնչեք խորը։ Սովորական մարդը հանգստի վիճակում շնչում է 16-ից 19, այսպես ներշնչում է կատարում։ Ճնշումը կարգավորելու համար նաև պետք է, որպեսզի նրա մեջ գտնվող աղի այսպես հոսքը մի փոքր քչացնենք, եւ դա այդ իսկ պատճառով պետք է խորը շնչելով շունչը հավասարեցնենք մոտավորապես 10 անգամի, դանդաղացնելով շնչան հետևանքները, ինչպես արդեն ասացի, արյան մեջ աղերի անջատումը նվազում է, եւ որի հետևանքով էլ կարգավորվում է արյան ճնշումը։
Այն որ երբ ներքինում կամ ներքուս դուք սկսում եք նյարդային համակարգի լարվածություն բարեկամներ, այն որ որևէ խնդիր ավելի է տանջում, քան դուք կարող եք մտածել, որ այդ խնդիրը չէ ձեզ անհանգստացնում, փորձեք լսել այն, ինչը ձեզ հաճելի է. Մասնագետները խորհուրդ են տալիս հետևել ջազի ռիթմին, որովհետև ջազը պահում է առողջ ձեր սիրտը։ Եվ հենց այն, ինչը որ լսում եք, ավելի մեծ ազդեցություն կարող է ունենալ ձեզ վրա հոգեկան հավասարակշռությունը ելնելով, քան այն, ինչ որ դուք տեսնում եք։ Դա է պատճառը, որ խորհուրդ են տալիս մասնագետները նաև առողջ սիրտ ունենալու համար լսել երաժշտություն ու մասնավորապես ջազ։ Այո, իսկ մենք խորհուրդ ենք տալիս, որպեսզի լսենք Անիին, տեսնենք ինչ են պատրաստել, որից հետո նորից կլինենք բացենակի տաղավարում և իհարկե կասենք. Բարի լույս։ Սիրելի հեռուստատողներ, ողջունում եք բոլորնանց, ովքեր ես նոր միացանում ես, իսկ արդեն մեր տաղավարում է նաև մեր գործընկերուհի Գանեն, բարի լույս Գանեն։ Բարի առավոտ Գանեն։ Բարի առավոտ։ Ինչպե՞ս ես։ Շատ լավ եւ ուզում եմ, որ դուք էլ շատ լավ լինեք։ Մենք ինձ թվում է շատ լավ ենք այսօր արթնացել եւ դեռ կռիվներ չենք ունեցել, մինչեւ չենք ունենա։ Չենք ունենա եւ տեսնենք թե ինչ ես պատրաստել այսօր մեզ համար։ Այսօր, քանի որ խոսում ենք առողջապահությունից, դուք ելից այդ միասին, կխոսենք մի փոքր ատամի խորոչի խնամքի մասին, որից շատ հիվանդությունների զարգացում կարող է կանխվել ճիշտ խորոչի նաև ներքին օրգանների հետ։ Նաև ներքին օրգանների հետ։ Այո, որովհետև հայերին օրգանիզմի կարծես թե հանդիսանում է հենց բերանի խորոչը։ Առհասարակ օրգանիզմի արտաքին օրգանները շատ սերտ կապի մեջ են ներքին օրգանների հետ եւ անգամ ձեռքերին նայելով, նույն ձեւ նաեւ ատամնաշարին նայելով կարելի է խոսել։ Անգամ եղունգներին նայելիս կարելի է խոսել, թե մարդու ներքինում ինչ է կատարվում։ Այո։ Ամենից նորմալ է։ Այնակ եթե դու սկսես ամեն ինչ նորմալ է։ Այնակ եթե դու սկսես ելնես կծկրծես, շատ վատ հիվանդություն ձեռքը։ Աղիների հետ կապված շատ։ Իսկ որ ուրիշին ես կծում։ Ինչպես։ Իսկ որ ուրիշի ելնեն ես կծում։ Ավելի վատատուտ։ Այո, լավ։ Իսկ մենք այսօր կխոսենք ինչպես պետք է խնամել ատամները, կարծում եմ որ բոլորս գիտենք ինչպես պետք է խնամել, որովհետև բազմիցս լսում ենք այդ մասին, բայց եւ գուցե եւ շատ դեպքում սխալ գիտենք։ Այո, շատ-շատերս իհարկե շատ բան կտայինք, որպեսզի այդ ատամնաբուժական աթոռին հանկարծ չհայտնվենք, եւ դրա համար որպեսզի չհայտնվենք, պետք է, ասում են մասնագետները, որ հենց առաջին ատամիկը ծկտելու դեպքում պետք է խնամել ատամները, փոքրիկի ատամները։ Իհարկե նաև դա գալիս է ծնողներից, պետք է ծնողները ճիշտ կազմակերպեն փոքր երեխաների ատամների հիգենան, եւ դրանից հետո իհարկե դպրոցական նստարանին նստած բոլոր երեխաները միանշանակ գիտեն ինչպես պետք է խնամել ատամները։ Պետք է նախ եւ առաջ բոլորս են իհարկե մանկուց իմացել ենք, որ առավոտյան եւ իհարկե երեկոյան պետք է մաքրել ատամները եւ առանձնակի նաեւ ուշադրություն դարձնել դնդերի եւ հենց լեզվի վրա, որովհետև շատ-շատերը ատամները լվանում են եւ ընդամենը 65%-ն է այդ 500 տեսակի բակտերիաների վերանում, սակայն մնացած 35%-ը այդպես էլ մնում են աննկատ, եւ դրա համար նաեւ լենդերը պետք է լվանալ, այսպես ասած, մերսել, որպեսզի արյունատար անոթները նույնպես լավ գործեն։ Եվ շրջանառությունը իհարկե կկարգավորվի, եւ բերանի խորոչում նամանավանդ լեզվի ակունքում պետք է բակտերիաներին հրաժեշտ տալ, որպեսզի ավելի լավ միկրոֆլորան ապահովվի բերանի խորոչի։ Այո։ Շնորհակալություն, իսկապես հետաքրքիր է, եւ պետք է հենց ինչպես արդեն Գանեն մեզ հուշեց, Գանեն տեղեկացրեց, պետք է հենց առաջին ատամիկից սկսած հոգալ ատամնաշարի, ատամի եւ բերանի հիգենայի մասին, եւ խորոչը կլինի իհարկե առողջ ու ձեր շատ հիվանդությունների ձեռք կպահի։ Շնորհակալություն Գանե, առողջ պիտեն քեզ էլ մաղթումս տապես։ Հայկերի բարեկամներ, այսօր մեր կիզակետում բացենյակի թեման շոշափում ենք հենց առողջություն եւ առողջապահություն, ինչպես անել, որ լինել առողջ, ինչպես պահպանել մեր օրգանիզմը մարտահրավերներից հիվանդությունների, հա, այսպես կարող ենք ասել, այնպես որ մնացեք մեզ հետ, իսկ այսպես երաժշտություններ եթերում։
Շեվի հարստատողներ, եթե այս պայն ձեր նախաճաշի ժամն է, հաճելի զգացողություն ու բարի ախորժակ ենք ձեզ մաղթում, եթե շտապում եք աշխատանքի, հաճելի աշխատանքային օր, բարձր տրամադրությամբ։ Մենք խոսում ենք առողջության մասին, այս պահին անցում սրտից դեպի երիկամներ, առողջ երիկամները առողջության կատարելության չափանիշներից ևս մեկն է, և ինչպես յուրաքանչյուր օրգան, երիկամները ևս մեր առողջության պատասխանատուներն են, և պետք է իհարկե անել ամեն հնարավորը, նաև սննդակարգը ճիշտ լինի, որպեսզի երիկամների հետ կապված խնդիրներ չունենանք։ Ինչն է հակասում, որպեսզի երիկամները լինեն առողջ, իհարկե կերակրատեսակները, որոնք իսպար պետք է բացառել։ Առաջին շարքում ֆաստ ֆուդներն են և շաքարը, իհարկե աղը և սուր համեմունքները, որոնք ոչ նպաստավոր են և որոնք կարող են միանգամից խնդիրներ առաջացնել ձեր երիկամներում։ Պետք է հրաժարվել նաև յուղոտ մթերքներից, մասնավորապես սննդամթերքներից, ներողություն մսամթերքներից յուղոտ և սննդամթերքներում յուղի առկայությունն ավելի քիչացնել, որպեսզի ճարպակալման հետ խնդիրներ չունենաք, երիկամներն էլ չտուժեն այդ յուղայնությունից։ Այնպես որ ներկայացնում ենք մի քանի մթերքներ այս պահին, որոնք ավելի լավ են աշխատում և որոնք ավելի լավ են, որպեսզի նրանց օգտագործումը ձեր առողջ երիկամների համար նախադրյալ լինեն։ Եվ առաջին մթերք խնդրեմ Թաթուլ։ Այո, առաջին տեղում հարգելի բարեկամներ, կարմիր պղպեղն է, իզուր չէ, որ կարմիր պղպեղը համարվում է երիկամների առողջության համար կատարյալ բնական այսպես միջոց, քանի որ պատկանում է այն մթերքների թվին, որոնք կալիումի քիչ քանակություն են պարունակում։ Եվ ինչ է անում հարգելի բարեկամներ, բայց այդ ամենը, ինչ որ մենք նշեցինք, կարմիր պղպեղի մեջ կան լիովին հզոր հակաօքսիդանտներ, որոնցից են A, C, B6 վիտամինները, ֆլորաթթու և այլն։ Առողջ երիկամներ ունենալու համար պետք է ուտել կարմիր պղպեղ ցանկացած վիճակում, հում, տապակած, մի խոսքով տարբեր այսպես աղցանների մեջ և նույնիսկ պահածոյացած վիճակում։ Նույնիսկ պահածոյացված վիճակում կարմիր պղպեղը այն մթերքների շարքում է, այն բանջարեղենների շարքում է, որոնք մեծամասնությամբ չեն կորցնում իրենց վիտամինային պաշարը և անգամ պահածո տարբերակում են, այն շատ հարուստ է ու նաև առողջ երիկամների նախադրյալ է։ Ոչ պակաս նախադրյալ է նաև ծաղկակաղամբը, ներեցեք կաղամբը, կաղամբը համեղ ու չափազանց օգտակար բանջարեղեն է հենց նաև երիկամների համար։ Այն հայտնի է իր մեջ պարունակվող մի շարք վիտամիններով և իհարկե բուսական զգալի ակտիվ բաղադրիչներով, որոնք նպաստում են, որպեսզի երիկամները մաքրեն հենց կաղամբի առկայությամբ։ Կաղամբը կալիում չի պարունակում, իսկ դա նշանակում է, որ ոչ միայն թեթևացնում է ու խթանում է երիկամների աշխատանք, այլ նաև ամրապնդում է լյարդը։ Իհարկե ստամոքսի հետ կապած խնդիրներ ունեցող մարդկանց մի քիչ ավելի քիչ է խրախուսվում կաղամբ ուտել, իսկ ահա բոլոր նրանք, ովքեր երիկամների հետ խնդիրներ ունեն, նրանք պետք է սննդակարգում ավելի շատ օգտագործեն կաղամբ։ Կաղամբը նաև կա C, B6 վիտամինների հարուստ բնական աղբյուրը, ինչպես նաև ֆոլաթթվով է հարուստ, այնպես որ օգտագործեք կաղամբ։ Արդեն իմ գործընկերը մի քանի անգամ ասեց ծաղկակաղամբ, իսկ ես կներկայացնեմ ծաղկակաղամբ, որպեսզի նորից չկրկնենք ծաղկակաղամբի այսպես նյութը և ծաղկակաղամբը։ Այո, ծաղկակաղամբը նույնպես համարվում է երիկամների համար շատ այսպես շատ կարևոր մթերքը և ինչ է, ինչով է հիմնականում այն ավելի շատ հարուստ, այն հարուստ է C վիտամիններով, հարուստ են նաև այլ վիտամիններով, հանքանյութերով, ֆլորոթթվով և այլ օգտակար նյութերով, հարգելի բարեկամները, որոնք ձեզ կօգնեն, որպեսզի ձեր երիկամներն ավելի մաքրվեն։ Բացի դրանից ծաղկակաղամբը պարունակում է նաև այնպիսի նյութեր, որոնք նպաստում են լյարդի աշխատանքի թեթևացմանը օրգանիզմը մաքրելով տոքսիններից, այնպես որ ծաղկակաղամբը իր մեծ ներդրումն ունի ձեր օրգանիզմը թե երիկամներից և թե լյարդի համակարգը կարգավորելու համար։ Այն որ ինֆեկցիան դեպքերում ձեզ համար թիվ մեկ փրկի չկարող է լինել մեզ բոլորիս համար սխտորը, դա բոլորս գիտենք, այն որ կարող է ճարպի առկայություն օրգանիզմը պակասացնել, դա էլ գիտենք, բայց այն որ նաև երիկամները մաքրում սխտորը, սա էլ պետք է իմանանք, և դրա այդ իսկ պատճառով սխտորը պետք է օգտագործել որպես համեմունք ոչ միայն, այլ նաև ուղղակի օգտագործել անընդհատ, և հենց կանաչ տարբերակով նաև կարելի է ուտել սխտոր, այսինքն բոլոր դեպքերում խրախուսվում է, որը նաև կարող է նպաստել, որ երիկամները լինեն առողջ և ճիշտ աշխատեն։ Եվ վերջում հարգելի բարեկամներ, ներկայացնենք սոխի մասին, ինձ թվում է բոլորս էլ գիտենք, որ սոխը շատ կարևոր է մեր օրգանիզմի համար, բայց ոչ բոլորն են սիրում սոխը, և սոխը, ինչպես հայտնի է, սոխը հարուստ է ֆլավոնիդներով, մասնավորապես կրեստին ֆլավոնիդներով, որոնք անխում են օրգանիզմում թույների և շլակների, ինչպես նաև ճարպերի կուտակումները, կարելի ասել սոխը մեզ համար համակարգչային լեզվով ասած անտիվիրուս է, և սոխն օգնում է մաքրել ընդառանոթները, կանխել թրոմբոցիտների առաջացումը և վերականգնել արյան շրջանության
ողջ պրոցեսը։ Ինչպես նաև քանի որ խոսում ենք հատկապես երիկամների համար, սոխը խթանում է նաև երիկամների աշխատանքը եւ գործածվում է որպես էֆեկտիվ հակաբորբոքային միջոց։ Սոխը նաև երիտասարդացնող է բարեկամներ, ինչպես եւ սխտորը, այնպես որ երիտասարդ առողջ երիկամներ ունենալու ձեզ նաև սոխն ու սխտորը պետք է օգտագործել հենց առողջ արտաքին ունենալու համար։ Իսկ մենք սոխ, սխտոր, կարմիր, պղտոր աղբյուրի բարեկամներ մոտենում ենք հաջորդ մեր հատվածին, տեսնենք ինչ առաջարկում է ռեժիսորը։ Երաշխիքն ենք հիմա լսում, որից հետո կվերադառնանք դարձյալ տաղավար ու կխոսենք առողջության մասին, շնորհակալով բացենյակը։ Buenas tardes, mi vida, скажу я señorita, любви напиток выпьем, как вино. Ты послана судьбою, и сердце быть с тобою суждено. Buenas tardes, carita, душа моя открыта, и целый мир пропитан лишь тобой одно. Ты сердце покорила и просто подарила мне покой. Лишь тобою сердце дышит, ты мой воздух и судьба. То, что знаю, это слышишь, мне любовь твоя дана. Теодоро, Теодоро, ты мне скажешь, мия мо. Это чудо, это счастье, ты с тобой. Мия мо. Buenos tardes, mi todo. Глаза твои как чудо. И создана как будто из волшебный сон. Зовет меня твой голос, а нежный образ так волнует кровь. Buenos tardes, cariño, шепчу я твое имя, и нарисуешь небеса могил мечты. Все, о чем прошу я, что вместе жили вечно я и ты. Лишь тобою сердце дышит, ты мой воздух и судьба. То, что знаю, это слышишь, мне любовь твоя дана. Теодоро, Теодоро, ты мне скажешь, мой amor. Это чудо, это счастье, ты с тобой. Теодоро, Теодоро, ты мне скажешь, мой amor. Это чудо, это счастье, без тобой. Без тобой сердце дышит, то, что знаю, это слышишь. Սելի հեռուստադիտողներ, իմ գործընկերուն երկար այսպես նայում է ինձ, չգիտեմ ես եմ սկսելու թե ինքը, բայց պարզվեց, որ եթե ինձ երկար նայում է, դա իմպուլս է, որպեսզի ես հասկանամ, որ ես եմ սկսելու։ Վայլուս ենք ասում բոլորն անձ, ովքեր ինձ նոր միացան մեզ, դուք դիտում եք Fortuna Lorum Arzain-ը, մասնավորապես բացենյակը, ասենք, որ մեզ կարող եք դիտել նաև online տարբերակով www.fortunatv.com, եթե դուք չեք գտնում Լորվա մարզում։
Իսկ մենք խոսում ենք ավելի շատ առողջապահությունից։ Դա եւս կարող եք դիտել, դուք եւս կարող եք դիտել։ Այո, եթե ուզում եք թիթեզանալ, չնայել հեռուստացույցով եւ ուզում եք տեսնել, որ դուք ունեք գերարակ ինտերնետ, ապա կարող եք նաեւ դիտել մեզ ինտերնետ տարբերակով, իհարկե on-line տարբերակով www.fortunatv.am-ով։ Իսկ մենք խոսում ենք առողջապահությունից եւ խոսում ենք այն բնական մթերքներից, որոնք հատկապես հիմա ամառային շրջաններում շատ են եւ ավելի երժան են, որպեսզի չաշեք ախր թանկեն չեն կարողանում օգտվել, որոնք ցես այլ ավելի առողջություն կտան, կկարգավորեն արյան ճնշումը, մի խոսքով ստամոքսային տրակտները եւ մի այլ շարք հիվանդություններին կարող են պարզապես ասեցություն։ Թաթուլ, սիրում ես գինին։ Այո։ Եվ շատ ես օգտագործում գինին։ Նորմալ։ Իսկ լսել ես, որ գինին թիվ 1 բարեկամն է առողջ երիկամների համար։ Առողջ երիկամների համար չգիտեի, բայց գիտեի, որ լավ բարեկամն է նրանց համար, ովքեր սիրում են խմել։ Նոր հետազոտությունը ցույց է տվել, որ առիթից առիթ գինու գավաթը կարող է ավելի առողջ լինել եւ ավելի առողջ պայմաններ ստեղծել ձեր առողջ երիկամների առողջ աշխատանքի համար։ Երիկամների հետ խնդիր ունեցող մարդկանց մոտ սրտանոթային հիվանդությունների բարձր վտանգի առաջանում բարեկամների գինու չափավոր օգտագործումը կարող է օգտակար լինել սրտի համար։ Եվ այս հետազոտության արդյունքում պարզ է դարձել, որ օրականից 1 բաժակից քիչ գինի խմած առողջ մարդկանց մոտ երիկամների քրոնիկական հիվանդությունների հետ կապված վտանգը 30%-ով ցածր է բոլոր նրանց համար, ովքեր համատաբար գինի չեն սիրում եւ երբեք էլ չեն խմում, եւ առիթից առիթ նրանց դեպքում արդեն 3-ից 4 տարին մեկ կարող է լինել։ Ավրորայի Կոլորադոյ համասանի աշխատակից նեֆրոլոգ Տապան Մեխտան հայտնել է, որ պետք է չափաբաժին է ձեր օրգանիզմում կազմի գինու առկայությամբ, նաեւ եթե ուզում եք, որ ունենաք առողջ եւ ճիշտ աշխատող երիկամներ։ Այն մաքրում է նաեւ երիկամներ ավելորդ ճարպանյութերի, ցանկանյութերի, ամենամենից ինչ պետք չէ։ Այո, իսկ եթե դուք չեք սիրում գինի կամ պարզապես չեք սիրում ալկոհոլային այսպես խմիչքներ, ապա կարող եք օգտագործել վարունգ։ Այսպես գեղեցիկ անցում կատարեցի, վարունգը, որովհետև վարունգը լրացնում է օրգանիզմում ջրի պակասը, քանի որ վարունգը բաղկացած է մոտավորապես 90%-ը նրա բաղկացած է ջրից, ապա պարզ է, որ նրա այսպես մակրո օրգանիզմի մակրո հատկությունները էլ ավելի շատ են։ Վարունգը պայքարում է այրոցների դեմ, որոնք օգնում է ազատվել ստամոքսի այսպես այրոցները արևի ճառագայթներից հետո, եթե ձեր մաշկը այսպես վառվել է, ապա կարող եք օգտագործել վարունգը, այսպես մերսելով վարունգով այդ վառված մասը։ Վարունգը մակրում է, ինչպես ասացի, օրգանիզմը, որոնք մեջ բանակում են ջուր եւ նրա ջուրը պարզապես հենց սովորական ջուր չէ, որ ինչը մենք օգտագործում ենք, եւ այն ունի այսպես ֆիլտրի դեր, որոնց կանոնավոր օգտագործումը վերածվում է նաեւ երիկամների քարերը։ Այնպես որ օգտագործում ենք վարունգ, հայտնել այս ժամանակաշրջանում, հետնել լորվա մարզում, երբ որ կարելի ասել ամեն մեկից բոստաններում է լինում են վարունգներ, շապա ուտում ենք եւ ամեն ինչ շատ լավ է լինում երիկամներում։ Վարունգը բարելավում է մարսողությունը եւ օգնում է, որպեսզի դուք ձեր կազմվածքից չբողոքեք, ասել է, թե նիհարեք բարեկամներ, ցածր կալորակալություն եւ շատ հեղուկ ունեցող այս բույսը, այս բանջարեղենը լավագույն օգնականը կարող է լինել, որպեսզի մարսողության հետ կապված խնդիրներ չունենաք։ Եթե երեկոյան հանկարծ զգում եք քաղցածություն, պետք չէ շտապել ավելի ծանր ուտելիքների մոտ, այն կարող է հագեցնել ծառավը, այն կարող է նպաստել, որպեսզի ստամոքսը այսպես քաղցի զգացողությունը, ինչպես ասում են, կոտրի։ Այնպես որ մեկ վարունգ եւ փրկություն մի քանի պարագայում, ինչպես ասել է, թե մարսողության, այնպես էլ իհարկե երիտասարդացնող եւ նիհարելու հետ կապված։ Վարունգը վերածում է նաեւ աչքերի շուրջ առաջացած սպարկերը, եթե հոգնածություն կա, ուրեմն կլոր կարող եք կտրել շրջանաձև, կարող եք կտրել իհարկե վարունգը եւ դնել աչքերի այն հատվածում, որտեղ կոպերն ավելի ուրած են եւ իհարկե պարկեր գոյություն ունեն։ Այս դեպքում այն նաև հակաբորբոքային հատկության լավագույն տարբերակն է վարունգը եւ կարող է ձեզ ազատել, որպեսզի ձեր աչքերը լինեն ավելի պայծառ եւ հայացքն էլ լինի ավելի կենտրոնացված։ Վարունգը պայքարում է նաև քաղցկեղի դեմ, իր մեջ պարունակվելով մի շարք նյութեր, որոնք նպաստում են քաղցկեղացին երևույթների առաջացմանը։ Այն թիվ 1 օգնական է կրծքագեղձի եւ արգանդի քաղցկեղի համար, այնպես որ կանանց հատկապես խրախուսվում ավելի մեծ քանակությամբ վարունգ օգտագործել։ Ահա այսպիսի օգտակար հատկություններ ունի վարունգը, մի շարք այլ հատկություններ ունի նաև, որոնք նպաստում են շնչառության բարձրացմանը, մազերի, եղունգների աճերին եւ իհարկե, ինչպես արդեն խոսեցինք, երկարակեցության համար լավագույն նախադրյալներ է ստեղծում հենց այս փոքրիկ եւ շատ տարածված մեր երկրում վարունգը։ Այո, փաստորեն քո այսքան թվարկածից հետո գալիս ենք այն եզրակացության, եթե ինչ-որ մեկին ասում ես այ վարունգ, դա նշանակում է, որ կոմպլիմենտ ես անում։ Հարգելի հեռուստատողներ, իսկ մենք շարունակենք վարունգը, բայց բարապաշար եպ մենք
կուկտացած մենք դասնային։ Այո, դե այսքան լավ բանը զետեղված այդ վարունգի մեջ եւ ինչ որ մեկին ասել վարունգ, դա նշանակում է դու նրան արդեն խոբում ես։ Այո։ Փարզապես փրկի չէ այս վարունգը մեր օրգանիզմի համար, իսկ մենք չգիտես ինչու արժե զրկում ենք նրան։ Այսինքն եթե ուզում ես ինչ որ մեկին ասես, որ նա փրկի, քո կյանքը կարող ես ասել այի վարունգ։ Այո, պարզապես ինտոնացիան պետք է լինի տարբեր, ոչ թե լինի այլ վարունգ, այլ վարունգ։ Լավ, գնանք կտեսնենք ինչ առաջարկում մեր ռեժիսորը, որից հետո նորից կլինենք բացենեկի տաղավար։ Հեռու չգնանք։ Մենք շարունակում ենք, ինչպես նախորդ հատվածում Թաթուն ասում էր, երբ ես նայում եմ նրան, դա նշանակում է, որ պետք է ինքը դարձյալ ողջունի ձեզ։ Այս պարակայում արդեն էստաֆետը հանձնվեց ինձ, եւ նա էր նայում, հիմա ես եմ ողջունում բոլոր նրանց, ովքեր հենց նոր միացան մեզ, ու բոլոր նրանց, ովքեր գտնվում են վաղ առավոտից մեր ընկերակցությամբ։ Սիրելի հարցատողներ, մենք խոսում ենք առողջության մասին, ինչ է իհարկե դժվար է ձեռք բերել, բայց եւ շատ հեշտությամբ կարող է կորցնել, այնպես որ պետք է պահպանեք աչքի Լուսի պես։ Եվ մենք խոսում ենք մի քանի առողջ կետերի մասին, թե ինչպես պետք է անել, որպեսզի առողջ ապրենք, ու նաև երկար հիմա մի քանի խորհուրդներ, ինչպես ճապոնացիների, այնպես էլ չինացիների կողմից, խնդրեմ Թաթուլ չինական խորհուրդները ներկայացրու։ Այո, եւ առաջին տեղում իհարկե բջջային հեռախոսներն են, եւ բջջային հեռախոսները դրեք ցախ ականջին, այլ ոչ թե աչին, օրվա մեջ սուրճը 1-1 անգամից ոչ ավելի։ Տեղամիջոցները երբեք մի խմեք հարգելի օստատողը սառաջերով, երեկոյան ժամը 5-ից հետո ոչինչ մի կերեք, յուղոտ կերակուրները քիչ օգտագործեք, առավոտյան շատ ջուր խմեք, իսկ երեկոյան քիչ, մոտ մի գնացեք բջջային հեռախոսների լիցքավորման սարքերին, քնի լավագույն ժամը գիշերվա 22:00-ից առավոտյան ժամը 6-ն է, քնելուց առաջ միջապես հորիզոնական դիրք մի ընդունեք, եթե դեղը հաբեք խմել, եւ եթե հեռախոսի մարկոցը միայն 1 գիծ է ցույց տալիս, ապա մի խոսացեք, քանի որ հեռախոսի ճառագայթում այդ պահին մոտավորապես 1000 անգամով կրկնապատկվի։ Եթե ընդամենը 1 գիծ է 1000 անգամ, ավել։ Այո։ Այո, այո։ Իսկ դու միշտ այդպես քո հեռախոսը գտնվում է միշտ վերջին։ Մեկ գծում։ Այո, եւ ես շնորհակալ խոսում։ Եվ նա հիշեցնում է, որ ինքը արդեն անջատվում է։ Չէ, ես բավականին ուրախ եմ հեռախոսի լիցքավորման ընթացքում, դա կատակ է, բայց այն որ գումարի մասին չի խոսք, այլ մարդկոցի։ Ես էլ գումարի մասին չեմ խոսում, մարդկոցի լիցքավորման մասին եմ խոսում։ Այո, ես դա գիտեի, պարզապես կատակ է։ Հա։ Զգացել էի արդեն։ Հսկապես։ Արգելի արտադտողներ, իսկ հայ ճապոնական խորհուրդները, Թաթուլն ուզում է ժպտա, որ երկար ապրի, իսկ ճապոնացիները խորհուրդ են տալիս երկար ապրելու համար մի քանի ուտելիքների հետևել։ Ճապոնացիների հայտնի խորհուրդները հետևյալն են նաև, որոնք ոչ միայն երիտասարդ պես կարող են ձեզ հաղորդել, այլ նաև երկար երիտասարդ պես կապահովել։ Բուժիչ, հյութեր, գազար, գումարած, կոճապղպեր, այսինքն գազար, կոճապղպեղ, ինվիրի մասն է խոսքը գնում, եւ խնձոր։ Այս երեքի կիրառումը միաժամանակ կարող է լավացնել իմունիտետը, դիմադրողականությունը եւ մաքրել իհարկե ամբողջ օրգանիզմը։ Հիշեք գազար, կոճապղպեղ ու խնձոր։ Բոլոր խառնակիմիանց ու օգտագործում անընդհատ։ Այս հյութը լավացնում է հենց դիմադրողականությունը, հատկապես սեզոնային անցումներին, երբ որ ձմեռվանից գնում ենք դեպի գարուն կամ էլ ամառվանից գնում ենք դեպի աշուն, երբ որ օրգանիզմը փոխվում է, սկսում է դիմադրողականությունը նվազել, ճապոնացիներն էլ խորհուրդ են տալիս հենց օգտվել այս մթերքներից։ Ինչպես նաև կարող եք օգտագործել բարեկամներ լոլիկ, գազար եւ խնձոր։ Այս խառնուրդն էլ լավացնում է մաշկի գույնը, վերացնում է բերանի տհաճ հոտը։ Իսկ հակածո պղպեղը, խնձորն ու կաթը կարող են իջեցնել ջերմությունն ու օգտագործել ազատել եւ օգնել ձեզ ազատվել բերանի տհաճ հոտից եւս։ Նարինջ կոճապղպեղ վարունգն էլ խոնավեցնում է եւ լավացնում է մաշկի գույնը դարձյալ։ Այնպես որ եթե ձեր մաշկի գույնը ձեզ դուրս չի գալիս, ճապոնացիները խորհուրդ են տալիս խոնավացնել եւ այս ամենն անել լանջի, կոճապղպեղի, իմբիրի եւ իհարկե վարունգի միջոցով։ Դասնաս վարունգը այստեղ էլ կա եւ օգնում է ինչպես առողջ ներքին օրգաններ ունենալու, այլ նաեւ արտաքին տեսք ունենալու։ Այո, վարունգը մի տեսակ բարձացել է իմ աչքին, հարգելի բարեկամներ։ Երևի հենց հիմա փակենք եթերը եւ ես գնամ վարունգով լոգանք ընդունելու, տեսնենք ինչ կառաջանա։ Լոգանք։ Այո, դե քանի որ 90%-ը ջուր է, կարելի նաեւ լոգանք ընդունել։ Ինչևիցե գիլերստատողներ, շնորհակալություն ենք հայտնում ձեր ընտրության համար, շնորհակալություն ենք հայտնում նաև որոնք երակցում եք մեզ, ասենք որ սա Fortuna Lor Marzain-ը, Բացենյակը, եւ ձեզ հետ այսօր սիրով աշխատում են Թաթուլը եւ Անահիտը, մաղթում ենք ձեզ հաճելի օր, քանի որ օրը նոր է սկսվել, եւ ասում ենք հաջողություն։
Կանդիպենք եթերում, ժպտացեք կյանքին լավ, հիշեք, որ լավագույն հաջողությունները կյանքը պարգևում է ձեզ այն ժամանակ, երբ նրան նայում եք դրական աչքերով։ Կանդիպենք, լավ մնացեք և հիշեք, որ ամեն ինչ լավ է լինելու։ Հաջողություն։